Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ պետության մայրաքաղաքը պետք է տեղափոխվի Թեհրանից գերբնակեցման և ջրի սակավության պատճառով։ Նրա խոսքով քաղաքում արդեն պայքարում են ռեսուրսների համար, իսկ Թեհրանի ենթակառուցվածքը չի կարողանում հաղթահարել ծանրաբեռնվածությունը։ Նա նաև ընդգծել է, որ տեղափոխման բյուջեն բացակայում է, բայց իշխանությունը մայրաքաղաքի տեղափոխումը համարում է համազգային ջրային ճգնաժամից միակ ելքը։ Իսկ «Ալիք» օրաթերթի գլխավոր խմբագիր Արամ Շահնազարյանը գործընկերոջս հետ զրույցում ասել է, որ իրատեսական չի համարում մայրաքաղաքի տեղափոխման մասին հայտարարությունը։ Խանգարող հանգամանքները շատ են։ Նախ պետք է գտնել մի քաղաք, որը թե աշխարհագրականորեն, թե ռազմավարական առումով, թե մանավանդ քաղաքական առումով հարմար լինի որպես մայրաքաղաք, հսկայական բյուջե կուզի այս տեղափոխումը, եւ մի ուրիշ խնդիր որ կա, դա այն է, որ հիմա ողջ տնտեսությունը, Իրանի տնտեսության հսկայական մի մասը, արդյունաբերությունը, այսպես վարչական հիմնարկները, ձեռնարկները բոլորը կենտրոնացած են Թեհրան։